Այսինքն ես ուզում մենք հասնենք, որ մենք այնատրանք չունենք այնպիսի տնտեսություն պետք է կառուցենք, ընդհանրապես սա շատ պատասխանատու եմ ասում, ամեն անգամ անալիզների ժամանակ մենք դա նշում ենք, որ շատ ուսանիչներ կան մեզնից կապված չի, աշխարհում է այդպես, բայց մեր մոտ գրեթե ամեն ինչ այդպես, տրանսֆերները կախված չի մեզնից, արտաքին աշխարհում շուկայում ֆինանսական տոկոսադրույքների փոփոխությունը սկսած դեպորից մեզնից կախված չի, չգիտեմ ես մեկ հիմնական տնտեսական ցուցիչ միջազգային ֆինանսական շուկայում կապված, ես չեմ ասում մենք այնպես անենք, որ դա մեզնից կախված է, լավ կլիներ որ այդպես Բարձրով դա չեն կարող անել, բայց ես ասում այնպիսի հարուցումից տարվի է մեր տնտեսությանը որդորած, ես դեպքում ներով ազատական, դա ասում, ասիկ ինչը դա նշանակում, այնպիսի վիճակ ստեղծել, որ այդ տնտեսությունները ստրեսային ազդեցություն չունեն։ Օրինակ անկախ թվերից ես ինչի թվերը չեմ վերում, որովհետև ես դեպքում քիչ կարևոր եմ։ Ես չգիտեմ տնտեսական ցուցանիշ, որը տնտեսական չի եղել անցած տարի։ Արտաքին աշխարհից եկող հաստատում։ Միայն ապակաշրջանությունները դիտարկել ներմուծում դրախտահանում, այդ հնարավորի երկրները շատ ակնհայտ է դառնում։ Եվ վերջին հարցը կուզենայի զուտ տնտեսական ասպեկտով մեկնաբանել եւ քաղաքական առումով դիտարկենք, ինչպիսի բացասական, իսկ դա ակնհայտ է, ազդեցություն ունեցավ Եվրասիական տնտեսական միության անդամակցությունը մեր ընդհանուր տնտեսության վրա ձերից գրավը։ Շնորհակալություն Եվրասիական գոթնատիվացիայի պոզիտիվն։ Իմ պատասխանում է այն ինչ որ ես ներկայացրեցի որպես ռեժիմի կախված հիմնական բացված է պետական պարտքին վերաբերող հարցի պատասխանի վրա ինչ վերաբերում է նրան, որ որևէ տնտեսական ցուցիչ չկա, որը կարող է գնահատել որպես բացասական, ես ինձ թույլ եմ տալիս մի քիչ չհամաձայնվել այդ ձևակերպման հետ, որովհետև չի կարող ամեն ինչը լինել բացասական կամ ամեն ինչը լինել դրական։ Ցանկացած մեդալի նման դա նույնպես երկու կողմ ունի, այդմեն բացասական ազդեցությունը հանգեցրել է մեկ օրինակ դրական օրինակ բերեմ, ընթացիկ հաշվի պարտասուտի կրճատման։ Այն հարց է, որ ինչի արդյունքում է դա առաջացել կամ մեկի վիճակ արձանագրվել, բայց դա ակնհայտ է, որ դա դրական է։ Այսինքն եթե միայն վերցնենք այն հանգամանքը, որ կրճատվել է 4.6%-ային կետով, եթե չեմ սխալվում, դարձել է 2.6%-ային, դա արդեն դրական արդյունք պետք է ունենալ դիվերսիֆիկացված տնտեսություն, ոչ էապես կախված մեկ կամ երկու գործընկեր երկրներից կամ բազմակերպություններից, դա նույնպես արդեն բացարձակ ճշմարտություն է, նույնիսկ դասագրքային ճշմարտություն է, եւ այդտեղ վիճել կամ վիճակելը անիմաստ է, բայց մենք ունենք այն ինչ որ ունենք։ Եվ հիմա այդպիսի հարց առաջացել բնական է, որովհետև մենք ունենք վատթարացում։ Երբ որ մի 10 տարի առաջ մենք ունեինք դրական դինամիկա, հենց այդ նույն պատճառով, այդ ժամանակ այս հարցերը ավելի քիչ էին առաջանում կամ առաջանում էին ավելի հազվադեպ, բայց միևնույն է դրանք շարունակում էին իրավունք ունենալ, գոյություն ունենալ նաև այն ժամանակ։ Այսինքն դա միշտ ճիշտ է բոլոր ժամանակների համար, որ ավելի լավ կլինի ունենալ արդյունավետ տնտեսություն։ Ինչ վերաբերում է ազդեցության բացասական գնահատականին, ապա ես չունեմ այդպիսի համապարփակ գնահատական, առավել ևս գնահատական ու բացասական եղել կամ դրական չեմ կարող ուղղակի շնորհակալություն։